Անգլերեն 5-րդ դասարան, դաս 7B. Sammy's egg. Sammy ձուն. Somebody gave Sammy an egg. Ինչ որ մեկը Սեմին տվել էր մի ձու. He was very happy. Նա շատ երջանիկ էր. I shall not eat this egg. Հիթով. Ես չեմ ուտի այս ձուն, մտածեց նա. I shall keep it in my pocket. Ես այն կպահեմ իմ գրպանում. It will be warm, dear. Այն տաք կլինի այնտեղ. Soon it will become a chicken. Շուտով կդառնա մի ճուտիկ. The chicken will become a hen. Ճուտիկը կդառնա հավ. The hen will lay some eggs. Հավը կածի մի քանի ձու. The eggs will become chickens and they will become hens. Ձվերը կդառնան ճուտիկներ, ճուտիկները կդառնան հավեր. The hens will lay some eggs. Հավերը մի քանի ձվեր կածեն. I shall sell the eggs. Ես ձու կվաճառեմ. I shall be a rich man. Կդառնամ հարուստ մարդ. I shall have many bags of gold. Ես կունենամ ոսկու պարկեր. I shall live in a big house. Կապրեմ մեծ տան մեջ. The house will have gold doors and windows. Տունը կունենա ոսկե դռներ եւ պատուհաններ. I will be very big. Ես շատ կհարստանամ. Check up. Ստուգեք. Վարժություն 1. True or false. Ճիշտ է թե սխալ. Sammy found an egg in the grass. Sammy found an egg in the grass. Սեմին գտավ ձուն խոտերի մեջ. He thought, I shall eat it. Նա մտածեց, ես այն կուտեմ. The egg will never become a chicken. Ձուն երբեք չի դառնա ճուտիկ. The hen will lay eggs. Հավը ձվեր կածի. Sammy will be a rich man. Սեմին կդառնա հարուստ մարդ. Sammy's house will be small. Սեմիի տունը կլինի փոքր. Վարժություն 2. Answer the questions. Պատասխանեք հարցերին. Why was Sammy happy? Ինչու էր Սեմի երջանիկ? What did Sammy think? Ինչ մտածեց Սեմին? Why did he went to keep the egg in his pocket? Ինչու նա մտածեց պահել ձուն իր գրպանում? What will Sammy have? Ինչ ուներ Սեմին? Where will Sammy live? Որտեղ էր ապրում Սեմին? Why won't Sammy be rich? Ինչու էր Սեմին ցանկանում դառնալ հարուստ? Remember, հիշեք. If you are planning to do something in future, you use to be going to. Եթե դուք ծրագրավորում եք, պլանավորում եք ինչ-որ բան անել ապագայում, օգտագործում ենք to be going to արտահայտությունը. Tommy is going to visit his grandmother next Sunday. Թոմին պատրաստվում է այցելել իր տատիկին հաջորդ կիրակի։ Վարժություն 3. Look at Kate's calendar. Ask and answer questions. Work in pairs. Նայեք Kate-ի օրացույցին, հարցեր տվեք ու պատասխանեք հարցերին, աշխատեք զույգերով. What is Kate going to do on Sunday? May 13. Ինչ է անելու Kate-ը կիրակի օրը մայիսի 13-ին? Kate is going to wash the windows. Լվանալու է պատուհանները. On Sunday, May 13, Kate is going to wash the windows. What is Kate going to do on? Ընտրելու ենք արդեն ամիս ամսաթիվը, ինչ է պատրաստվում անել Kate-ը, օրինակ, 25th, Kate is going to go Jane's birthday. Kate-ը գնալու է Jane-ի ծննդյանը. Կարծում եմ կազմության եղանակը պարզ է եւ կկարողանաք ինքնուրույն շարունակել։ Ոչ մի փոփոխություն տեղի չի ունենալու։ Միակ բանը, որ գրելու եք, հարցեք տալու, what is Kate going to do on, ընտրելու եք ամիս ամսաթիվը միայն աղյուսակից։ Իսկ պատասխանելու դեպքում Kate is going to, ընտրելու եք նույն աղյուսակից ձեր իսկ ընտրած ամսաթվի տակ գրված գործողությունը, արտագրելու եք նույն ձևով, առանց որևէ փոփոխության։ Վարժություն 4. Write a story. Kate will be busy next month. Use her calendar. Գրեք մի պատմություն. Kate-ը զբաղված կլինի հաջորդ ամիս վերնագրով. Օգտագործեք նույն օրացույցը։